Երկու տարի առաջ մի յուրը հատուկ զգացում ունեցա, որ մինչ այդ երբեք չի ունեցել։ Սան Պաուլոյում ենք ու անդադար անդրև էր գալիս։ Հիմա պատկերացրեք, 12 հոգանոց մի հայկական պարախում, Քոչարի է պարում թուրքական հյուպատոսարանի դիմաց։ Ես նրանցից մեկն էի։ Նախորոք չենք պայմանավորվել, բայց այդ վարկյանում նման պատճառներից ու զգացմունքից տրված բոլորս նույն կանչը զգացինք, որը մեզ տիպում էր բարձր պատերի մյուս կողմ կանգնած թուրքերին ցույց տալ, որ կանք, ու թեկուզ հեռավոր Բրազիլում չենք դատարի մեր արդար իրավունքների պայքարը։ Նույն կանչի պատճառով է, որ մեկ տարի առաջ Բրազիլում նույն 12 հոգանոց պարախումբը ֆլեշմոբ կազմակերպեց, որը նպատակն էր ոչ հայերին տեղեկացնել հայոց ցեղասպանության ու հայտատի մասին։ Նորից պարում ենք։ Պարելիս աչքերս փակում եմ ու հստակ ձևով կարողանում եմ զգալ այդ պահը։ Իմ ոտքերի տակի հատակի փոխարեն ինձ զգում եմ լեռների վրա, զգում եմ մեր ժայռերի տնտալը ու ինձ սրտի ամեն մի զարկով զգում եմ սերը հայրենիքի հանդեպ։ Կողքից կանած ընկերոջս ձեռքի ուժի մեջ զգում եմ մեր դիրքերում կանգնած տղերքի կամքն ու քաջությունը։ Երաժշտությունը լսելիս մտքով տեղափոխում եմ արևմտյան Հայաստանի պապերիս հոգերին, որոնք իմ համար անծանոթ են դեռ, բայց միևնույն ժամանակ մտերիմ։ Երաժշտությունը մի քիչ էլ է անցնում, ու արդեն զգում եմ իմ ճնշված, սակայն ուժեղ ժողովրդի կայունությունը։ Ամեն անգամ, երբ պարում ենք մեր հայկական բարերը, ամբողջ մարմնովս ինչ-որ էլեկտրական լիցք էր պտտվում ու իմ լսած զոռնան ուտի հետ միասին փոխանցում էին մի խորհուրդ, որի մասին Գևորգ Էմին շուտվանից գրել է. «Պարեց Սասուն, ով ողջ աշխարհը հիացավ, պարեց Սասուն, ով ողջ աշխարհը հատկացավ, որ պար չէ սա, այլ մի երկրի քաջ պատմություն, ուր պարտություն անգամ ունի հպարտություն և չի հաղթի ոչինչ այն հին ժողովրդին, որ այս ճանքով ու այս կամքով պարել դիտի»։ Սակայն մեր պարախմբից դուրս Բրազիլիայի ընդհանուր հայ երիտասարդության մեջ ազգային գիտակցման պակասը մեծանում էր ժամանակի ընթացքում։ Հայկական դպրոց, եկեղեցի ու ակում չհաջախելուց բացի չեն հետաքրքրվում ոչ մշակույթով, ոչ պատմությունով, ուր մնաց իրենց ու Հայաստանի միջև ինչ-որ կոնկրետ կապ տեսնեն։ Ու դա էր պատճառը, որ մեր պարախմբի պատասխանատվության զգացումը սկսեց մեծանալ ժամանակի ընթացքում։ Անհավանական կթևածես, բայց մենք պարի միջոցով կարողացանք շատ երիտասարդներին մոտիկացնել մեր արմատներին, մշակույթին ու հայապահպանման գիտակցմանը։ Նրանցից շատերը սկսեցին ապրել հայեցի կյանքով, աշխատել նոր սերունդների զարգացման համար ու տարբեր միջոցառումներին մասնակցել։ Ու ինչու՞ չասել, որ նրանցից 3 հոգին եկան Հայաստան դեպի հայքի շնորհիվ։ Երբ դեպի հայքի ծրագրին մասնակցությունս հաստատվեց, դխրություն, ուրախություն ապրեցի, հասկանալով, որ գաղափարակից ընկերներիցս պետք է հրաժարվեմ իմ կարևորագույն երազանքս իրականացնելու համար։ Երևի ընտանիքի մասին է քան շատ չէի մտածում, ինչպես մտածում էի պարի մասին, այն պարի մասին, որ մեզ բոլորիս ու նաև ինձ հայ է անում։ Ես մտածում էի, որ Հայաստանում պարում են զուտ պարելու համար, չէ՞ որ մարդկանց ամենօրյա գոյատևման խնդիրները իրանց ավելի շատ են անհանգստացնում, քան թե հայապահպանությունը։ Բայց ես սխալ էի, որտև երբ Գյումրիում էի, տեսա անմեղ Քոչարու հարվածը պայքարի վերածված, անմեղ մի Յարկուտայի ծափը խորհրդի վերածված, ու հասկացա, ազգագրական պարը մեզ միավորում է, Սփյուռքում ու Հայաստանում հայ ու հայրենասեր երիտասարդները գտել են մեր պարի միջոցով պարզ ու լուսավոր ճանապարհ դեպի մեր ազգի նպատակների իրականացմանը։ Կապ չունի դու որտեղից ես, ինքնաճանաչման որոնումը միշտ կա ու լինելու է մեր մեջ։ Ես համոզված եմ, որ մեր պարը կարող է օգնել Սփյուռքի ու Հայաստանի երիտասարդներին գտնել իրանց ճանապարհը ու հայրենասիրությամբ գործել, ոչ միայն մեր ազգի, ինչպես նաև իրենց սեփական պատմության համար։ Խոսքը ունակության կամ ֆիզիկական տոկունության մասին չի, այլ սիրո, ինքնաճանաչման ու զարգացման մասին։ Այն առաջվա պայքարի պահանջը ինձ երկար ժամանակ սահմանափակված պահեց, ինչպես մի թռչուն իր վանդակի մեջ։
Ես ինձ շատ ճշմարտ եմ զգում այնքան փոքր տարածքում ու իրականում ինձ պետք էր հոգեկան ազատություն ապրելու համար, հայ լինելու համար ու պարելու համար։ Իսկ այստեղ ինչքան ավելի եմ բացահայտում Հայաստանը, այնքան շատ եմ ինքս ինձ գտնում։ Ես դրա կարիքն ունեի ու շնորհակալ եմ ազգիս, որ պարի միջոցով ինձ տվեց թե վեր։